Մեր եթերը շարունակվում է հարցազրույցով, մեր հյուրն է Հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ, Փաստաբանների պալատի անդամ, Սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ Գրիգոր Արաքելյանը։ Բարև ձեզ, պարոն Արաքելյան։ Արտադրության նախարարի խոսքով մենք ունենալու ենք հանրաքվե կապված սահմանադրական բարեփոխումների հետ, եւ նա նշել է, որ մեզ պետք է ոչ թե փոփոխված սահմանադրություն, այլ նոր սահմանադրություն։ Ես կուզեի հասկանալ նաև ձեր տեսակետները լսել, թե ինչի մասին է ընդհանրապես խոսքը, որովհետև մենք միջև այսօր չենք կարողանում ընկալել այդ փոփոխությունները, օրինակ կապված են Ալիևի պահանջների հետ, թե ոչ, եւ ընդհանուր առմամբ ինչի մասին է գնում խոսքը, ներհայաստանյան խնդիրները, որոնք մեզ ստիպում են փոխել սահմանադրությունը։ Նախ օգտվելով առիթից թույլ տվեք այսօր որպես ուսումնական տարվա առաջին օր շնորհավորել մեր աշակերտներին, ուսանողներին, ուսուցչադասախոսական կազմին, իսկ աշակերտներին եւ ուսանողներին մաղթել վերնավոր ուսումնական տարի ու լավ սովորեք, որովհետեւ դուք եք մեր երկրի ապագան։ Ձեր հարցին, անդրադառնալով ձեր հարցին, հարկ եմ համարում նշել, որ հանդիսանում եմ սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ, որը ձևավորվել է վարչապետի 2022 թվականի համար 111 որոշմամբ, եւ որոշմամբ ըստ էության խորհրդի վրա դրված է պարտականություն մինչև 2026 թվականի հունիսի 30-ը վարչապետի աշխատակազմ ներկայացնել սահմանադրության, նոր սահմանադրության հայեցակարգի նախագիծը, որը պետք է քննարկվի եւ մինչեւ 26 թվականի դեկտեմբերի 30-ը պետք է ներկայացվի արդեն նոր սահմանադրության նախագիծը։ Այսինքն խոսք չի գնում սահմանադրության մասնակի փոփոխությունների մասին, այլ խոսքը գնում է բացառապես նոր սահմանադրության ամբողջական փոփոխության մասին։ Ընդ որում, հարկ եմ համարում նշել, որ այս հարցը բարձրացվել է վերջին նիստի ընթացքում սահմանադրական խորհրդի կապված ժամկետների հետ, այսինքն հանրային ընկալում կա, որ սահմանադրական փոփոխությունները կարող են պայմանավորված լինել այն հայտարարությունների հետ, որոնք հնչեցվում են հակառակորդ երկրի ղեկավար Ալիևի կողմից, սակայն ուզում եմ ցրեմ տարակուսանքը ժողովրդի մեջ այդ առումով, որովհետև հստակ ընդգծվել է եւ ժողովրդին տեղեկացվել է, որ սահմանադրության, նոր սահմանադրության ընդունումը 2027 թվականից ավելի շուտ չի կարող տեղի ունենալ։ Իսկ ինչու հենց 2027 թվական այդ դեպքում։ Նախ, որովհետև դա ծավալուն, լայնածավալ աշխատանք է իրենից ենթադրում նոր սահմանադրության հայեցակարգի մշակումը, նախագծի մշակումը, այս կարճ ժամանակահատվածում տեսք պրակտիկորեն հնարավոր չէ այս կարճ ժամանակահատվածում գրել, նախապատրաստել, քննարկել, այս բարդ քննարկումների փուլերի առկայության դեպքում քննարկել եւ վարչապետի աշխատակազմ ներկայացնել այդ նախագիծը։ Իսկ ինչ վերաբերում է ձեր այն հարցին, որ որքանով է պայմանավորված Գրգին Ալիևի պահանջների հետ, ու այդ խնդիրը հիմնականում առաջացել է անկախության հռչակագրին հղում կատարելու հետ կապված, այստեղ ևս կա իրավական խնդիր, որովհետև իմ սահմանադրության առաջին, երկրորդ, երրորդ եւ 203-րդ հոդվածները դրանք անփոխարինելի հոդվածներ են համաձայն սահմանադրության 203-րդ հոդվածի, իսկ առաջին հոդվածը հենց դա սահմանադրության, այսպես ասած, են անկախության հռչակագրին հղում կատարող հոդվածն է, եւ ասեմ ձեզ ավելին, այդ պահանջները հիմնազուրկ են եւ նպատակ են հետապնդում հնարավորինս հետաձգել խաղաղության պայմանագրի ստորագրումը բացառապես, դա մեր համոզումն է, որովհետև անգամ այդ հոդվածի, այսպես ասած, հանելը սահմանադրությունից, հա, դա որևէ կերպ չի վերացնելու Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, անկախության հռչակագիրը մնալու է որպես Հայաստանի Հանրապետության հիմնադիր փաստաթուղթ։ Եթե պարոն Արաքելյան, ձեզ որպես մասնագետ հայտնի է որևէ նախադեպ պատմության մեջ, երբ որ մի երկրի պահանջով փոխվի այլ երկրի սահմանադրություն։ Դա նման նախադեպի ես ցանոթ չեմ, ճիշտ ասած, դա յուրաքանչյուր երկրի սահմանադրությունը փոխելու իրավազորությունը եւ իրավունքը պատկանում է բացառապես այդ երկրի ժողովրդին, եւ սահմանադրությունները ընդունվում են հանրաքվեների միջոցով։ Ասեմ ձեզ ավելին, այն հիմնավորումները, որ սահմանադրության մեջ պարունակվում են նորմեր, որոնք կարող են խոչընդոտ հանդիսանալ խաղաղության պայմանագրին, եւս հիմնազուրկ են, որովհետեւ
միջպետական համաձայնագրերը ըստ էության ի սկզբանե պետք է համապատասխան են, այսինքն պետք է վավերացվելուց առաջ անցնեն սահմանադրաիրավական փորձաքննության եւ պետք է որոշվի դրանց կոնկրետ երկրի սահմանադրությանը համապատասխանելու հարցը, որից հետո նոր դրանք կարող են ուրեմն վավերացվել համապատասխան պարլամենտի կողմից։ Մեր պարագայում այնտեղ կան որոշակի բացառություններ, նույն մեր սահմանադրությամբ սահմանված եւս մարդու հիմնարար իրավունքների եւ ազատությունների դրույթների առումով 81-րդ հոդվածն է, եթե չեմ սխալվում, որով որ սահմանվում է, որ եթե միջազգային պայմանագրով սահմանված է որոշակի նշաձող մարդու հիմնարար իրավունքների եւ ազատությունների առումով, ապա սահմանադրության մեջ իրավակիրար պրակտիկայում, այսինքն մարդու հիմնարար իրավունքների եւ ազատություններին վերաբերող դրույթները չեն կարող մեկնաբանվել ավելի սահմանափակող տրամաբանությամբ, քան սահմանված են միջազգային պայմանագրերով։ Պարոն Արաքելյան, կբացեք մի փոքր փակագծեր սահմանադրական բարեփոխումների խորհրդի լիազորությունների մասով, կոնկրետ ինչ լիազորություններ ունենք եւ եթե այսպես կարելի ասել, ով է գործադիր իշխանությունում զբաղվում ձեր կուրացիայով։ Ճիշտ ասած, կուրացիայի մասով չեմ կարող տեղեկատվություն տրամադրել, սակայն ասեմ, որ հանրության մեջ նաև թյուր կարծիք կա, որ սահմանադրական բարեփոխումների խորհուրդն է հանդիսանում այն մարմինը, որը պետք է մասնագիտական հարթությունում ձևակերպի եւ նախապատասխանի այդ նախագիծը, բայց հենց նույն այդ վարչապետի 22 թվականի 111 գիծաբորոշմամբ սահմանված է, որ սահմանադրական բարեփոխումների խորհուրդը ձևավորում է մասնագիտական հանձնաժողով, բաղկացած 5 անդամից, որոնք վճարվում են, որոնք չեն աշխատում հասարակական հիմունքներով, նրանք ստանում են աշխատավարձ համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության եւ կոնկրետ պետք է զբաղվեն սահմանադրության նախագծի մշակմամբ։ Սահմանադրական բարեփոխումների ուրեմն խորհուրդը պարզապես գծում է այն կարմիր գծերի շրջանակը, այն հարցերը, հայեցակարգային այն լուծումները, որոնք ցանկանում են տեսնել նոր սահմանադրության մեջ։ Մինչ օրս իմ պահանջով ներկայացվել են խորհրդի կողմից ընդգրկած որոշումների ցանկը, ինձ ներկայացվել են 15 հարցի վերաբերյալ կայացված որոշումները, այսինքն դրանք դեռևս համապարփակ չեն, քննարկումների փուլում են եւ դեռ բազմաթիվ անելիքներ կան։ Դուք նաև նախաձեռնողական խմբի անդամ եք Եվրաքվեի մասով։ Ես կուզեի, գիտեմ, որ աշխատանքները, նախապատրաստական աշխատանքները բավականին ակտիվ են ընթանում, ինչ խոչընդոտների եք դուք հանդիպում այս ճանապարհին, որոնք կարող են խանգարել, կամ միգուցե կան բաներ, որոնք կարող են խթանել այս գործընթացը, որպեսզի ստորագրահավաքը բարեհաջող մեկնարկի եւ ավարտվի։ Համաձայն հանրաքվեների մասին օրենքի 13-րդ հոդվածի, եթե չեմ սխալվում, 10-ը չեմ հիշում, չեմ մտաբերում, սահմանվում է, որ ուրեմն ստորագրահավաքը, կոնկրետ օրենքի նախագծի ընդունման հետ կապված, հանրաքվեով ընդունման հետ կապված ստորագրահավաքի մեկնարկը տրվում է նախաձեռնող խմբի լիազորությունները հաստատող կենտրոնական ընտրական հանձնաժողովի համապատասխան որոշման հրապարակման պահից եւ տևում է 60 օր։ Սակայն որպես իրավաբան ես հանրաքվեների մասին օրենքում տեսնում եմ բազմաթիվ խնդիրներ, խոչընդոտներ, որոնք բարդացնելու են այս գործընթացը, եւ ես շատ զարմանում եմ, որ ժողովրդավարական բաստիոն իրեն հրճակած մեր ներկայիս իշխանությունները առ այսօր այս 6 տարվա ընթացքում չկարողացան մեր օրենսդրական դաշտը հասցնել մի այնպիսի մակարդակի, որպիսի հնարավորինս բարձրացնեն ժողովրդավարության մակարդակը, իսկ ինչպես մենք գիտենք, բոլոր առաջադեմ երկրներում ժողովրդավարության մակարդակը չափում է նաև անցկացված հանրաքվեների քանակով։ Այս 6 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում որևէ հանրաքվե չի անցկացրել, ոչ համապետական մասշտաբի, ոչ տեղական մասշտաբի։ Նախկին իշխանությունների կողմից կարծում եմ այս օրենսդրական փաթեթը, այս ձևաչափը ընտրվել է հենց այդ նպատակով, որպիսի հնարավորինս ժողովրդին մեկուսացվի, ժողովուրդը մեկուսացվի պետական իշխանությունը ուղիղ կերպով իրականացնելու իր հնարավորությունից։ Սակայն այսօր արդեն
մենք գործ ունենք այլ իրադրության հետ, ժողովրդավար, հեղափոխության արդյունքում իշխանության եկած եւ ժողովրդավարության բաստյոն հռչակած իշխանը որևէ քայլ չի արել հենց նույն այս հանրակրվեների մասին օրենքում որևէ փոփոխություն անել։ Իշխանություն, որը խոսք է տվել Նիկոլ Փաշինյանի մակարդակով, որոշումներ ընդունել հրապարակում։ Այո, այո, պետք է հիշենք, հա։ Այո, տեսեք, օրինակ հերու չգնանք, նույն հանրակրվեների մասին օրենքի 13-րդ հոդվածը սահմանում է, որ հանրակրվեները թե ինչ որտեղ պետք է իրականացվեն։ Կոնկրետ համայնքապետարաններում, այսինքն խոշորացված համայնքներում, նաև վարչական ղեկավարների նստավայրերում, այդտեղ 4 կատեգորիա կա, Երևան քաղաքում վարչական շրջանի ղեկավարների աշխատակազմների վարչական շենքերում, այսինքն մեծ հաշվով ողջ գործընթացը պետք է իրականանա պետական ուղիղ վերահսկողության ներքո, ավելին ասեմ ձեզ, այդ գործընթացին պետք է անմիջապես, պետք է անձամբ մասնակցություն ունենան նաև հանրային ծառայողները, այսինքն կոնկրետ ԿՀ-ի աշխատակիցների մասն է խոսքը, թե պետական այլ ծառայողները դեռևս պարզ չէ, գործընթացը կսկսենք նոր պարզ կլինի։ Բացի այդ, կա օրենսդրական պահանջ, որ ստորագրությունների հավաքումը պետք է իրականացվի նախաձեռնող խմբի անդամների, ներկայացուցիչների մասնակցությամբ, եւ եթե մենք նայում ենք Հայաստանի Հանրապետությունում որքան մենք ունենք, օրինակ գյուղապետարաններ, մարզպետարաններ, նույն Երևան քաղաքում վարչական շրջանների աշխատակազմերի շենքերը եւ այլ, պետք է մեզ առնվազն մի 200-300 հոգի ներկայացուցիչ է հարկավոր, որպիսի վավերացվեն, այսպես ասած, ստորագրությունները։ Իսկ էլեկտրոնային հարթակը, այսինքն ստորագրությունների հավաքագրման նաև կհամանված է էլեկտրոնային տարբերակ, որը որի գործարկման հետ կապված ԿՀ-ն նույնպես մինչ օրս որևէ մեխանիզմ չի ներդրել։ Այսինքն այնպիսի բարդ մեխանիզմներ է դրված, որ ըստ էության մարդիկ ստիպած են լինելու իրենց կամքը հայտնելու համար, կամ պետք է գնան պետական շենք, այսինքն գնան այնտեղ իրենց ստորագրության վավերացնեն, կամ պետք է էլեկտրոնային կարգով քվյարկեն, իսկ էլեկտրոնային կարգով քվյարկելու մեխանիզմ որպես այդպիսին գոյություն չունի այս բայդրությամբ։ Միայն հրճակագրային տեսքով գործունեում։ Հրճակագրային, տեսեք, սենց ասեմ, կա էլեկտրոնային ստորագրությունների եւ էլեկտրոնային փաստաթղթերի վավերացման հետ կապված օրենսդրական կարգավորումներ, նու ID քարտով, կա բջջային կապի, հեռախոսակապի միջոցով հնարավորություն, սակայն մեր հասարակության քանի տոկոսն է տիրապետում այդ գործիքակազմին։ Ես ձեզ որպես փաստաբան կարող եմ ասել, որ անգամ մեր փաստաբանական համայնքում, որը համարվում է առավել, այսինքն կրթված, ավելի պատրաստված զանգվածը, այսինքն հասարակության մեջ ավելի իրավագիտակից զանգվածը, անգամ մեր փաստաբանական համայնքում երևի փաստաբանների 10-15%-ն ընդամենը այդ գործիքակազմին տիրապետում։ Այսինքն ռեալնա չի կարող աշխատել։ Ես կարծում եմ, որ այս պայդրությամբ էլեկտրոնային ստորագրության մեխանիզմը չի աշխատելու, մեզ մնում է բացառապես տեղում ստորագրությունների հավաքագրման ընթացակարգը, եւ կարծում եմ, անկախ հավաքագրված ստորագրությունների քանակից, դա իմ անձնական կարծիքն է, ցանկանում եմ ընդգծել, ես կարծում եմ, որ այդ ստորագրությունների վավերականության հարցում մենք հանդիպելու ենք խոչընդոտների։ Ես ինչու եմ այդքան անհրամասն խնդրում դուք այս հարցերին պատասխանեք, պարոն Հարակերյան, որովհետև մեր հասարակությունում կա թյուր կարծիք, եւ ես շատ եմ լսել այդպիսի կարծիքներ, որ շատ հեշտ է կազմակերպել այդ հայաքվեն, մոտավորապես պատկերացնում են այնպես, ինչպես օրինակ կազմակերպվեց հայաքվեն կներեք, եվրաքվեն, հայաքվեի հետ են համեմատում, դե մոռանում են ինչով ավարտվեց այդ հայաքվեն մարդիկ, եւ դրա համար պետք է բոլորը հասկանան, թե իրականում սա շատ բարդ իրավաբանական գործընթաց է, եւ այստեղ պետք է ամեն ինչ լինի օրենքի սահմաններում, մանավանդ հաշվի առնելով, որ օրենքի շատ բացեր կան, բազմաթիվ բացեր կան, որոնց հետ մենք հիմա փաստացի առերեսվում ենք, հարցս դրա համար եմ տալիս։ Ամբողջ խնդիրը ես տեսնում եմ հետեւյալ հարթությունում, որ ստորագրահավաքը կարող է հաջողել բացառապես այն պարագայում, երբ մեր հանրությունը չլինի անտարբեր։ Մեր հանրությունը պետք է լինի ակտիվ, պետք է լինի իրավատեր, պետք է հասկանա ստեղծված իրավիճակի լրջությունը, պետք է հասկանա, ինչ է տալու եվրաինտեգրումը Հայաստանի Հանրապետությանը։ Եվրաինտեգրումը մեկ կամ մի քանի աստիճանով բարձրացնելու է Հայաստանի Հանրապետության անվտանգության մակարդակը։ Դա բերելու է մի իրավիճակի, երբ եվրա
ինտեգրման եվրոպական միության անդամակցության հայտ ներկայացրած պետությունը լինելու է ավելի պաշտպանված, քան այդպիսի հայտ չներկայացրած պետությունը։ Եվ վերջապես, ինչ ենք մենք ուզում։ Մենք ուզում ենք ապրել ավտորիտար համակարգի պայմաններում, ինչպիսին որ արդեն 3 տասնամյակ փորձ է արվում այս երկիրը պահել, թե մենք ուզում ենք գնանք եւ գտնենք, զբաղեցնենք մեր արժանի տեղը քաղաքակիրթ մեր արժեհամակարգերին համապատասխանող, ուրեմն համակարգում, եվրոպական ընտանիքում։ Առավել եւս, որ վերջիններս բազմիցս այդ հրավերը, այդ ձեռքը մեկնված է մեզ։ Մենք այս մասին խոսել ենք այս տարվա ապրիլի 5-ին խորհրդարանական լսում, հրավիրված խորհրդարանական լսումների ընթացքում։ Այդ հարցը բազմիցս բարձրաձայնվել է, որ պետք չէ վախենալ վճռական քայլերից, պետք է գնալ վճռական քայլերի, բայց չպետք է ելնել վճռական մենակի հոգեբանությունից եւ որ գտնել, որ մենք միայնակ բոլոր հարցերը կկարգավորենք։ Ոչ, այսօրվա աշխարհը այլ է, այսօրվա աշխարհը փոփոխվում է ամեն օր ժամ առ ժամ, եւ որպեսզի մենք մեր տեղը կարողանանք ապահովել, ես կրկին անգամ կցիտեմ այս առումով իմ կողմից շատ սիրված քաղաքական գործչի, մեր սպարապետի խոսքերը, որը ասում էր, որ չգիտեմ համաշխարհային ժողովուրդ ենք թե ոչ, բայց համաշխարհային գործոն պարտավոր ենք դառնալ։ Եվրակվեին մասնակցությունը եւ այս 50,000 ստորագրությունների հավաքագրումը, դա հենց այդ համաշխարհային գործոն դառնալուն ուղված մեր վճռական քայլն է լինելու։ Այնպես որ պետք չէ նստել տներում եւ գործընթացը սկսելուց հետո կոչ եմ անում, հորդորում եմ մեր բոլոր հայրենակիցներին անխտիր գնալ եւ իրենց ստորագրությամբ աջակցել այս գործընթացին։ Դուք նաեւ շատ կարեւոր նկատ արում արեցիք, պարոն Արաքելյան, երբ որ նշեցիք, որ սա մեզ համար անվտանգության հարց է, ես առաջարկում եմ մարդկանց, ովքեր դեռ մտածում են մասնակցել այդ ստորագրահավաքին, թե ոչ, ուղղակի տեսնեն, թե ովքեր են դեմ այդ ստորագրահավաքին, որ երկրները, ովքեր են դեմ, որպեսզի Հայաստանը դառնա եվրոպական ընտանիքի մաս, դա մեր թշնամիներն են, դա Ադրբեջանն է, դա Ռուսաստանն է, հա, չգիտեմ, երևի Թուրքիան է, չեմ լսել, բայց այնուամենայնիվ, այնպես որ իմացիր ով է քո թշնամին եւ դրանից արդեն պարզ կդառնա քո անելիքը։ Շատ շնորհակալ եմ ձեզ մասնագիտական վերլուծության համար, պարոն Արաքելյան։ Շնորհակալություն։ Մեր հյուրն էր Հանրապետության կուսակցության քաղաքորդի անդամ, Փաստաբանների պալատի անդամ, Սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ Գրիգոր Արաքելյանը։ Մենք կշարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։